Մինչ Woodstock 69-ի այցելուները վայելում են իրենց Dolce Far Niente-ն, իմացեք ուր գնալ, ինչ անել Հայաստանում այս ուիքենդին։ Սեպտեմբերի վերջին օրը Հայաստանում կսկսվի Գիտության շաբաթը։ Արդեն երկրորդ տարին է Օպերայի բակը կվերածվի գիտության սրբատեղիի։ Դասախոսություններ, գիտական խաղեր, փորձարարական գոտիներ, գիտաֆանտաստիկայի օրեր և նույնիսկ արվեստ։ Իսկ այս ուրբաթ նույն վայրում «Ճանաչիր Հայաստանը» ներքին զբոսաշրջային ցուցահանդեսն է, որի շրջանակում Իտալիա ճամփորդել նախընտրողները կարող են բացահայտել մեր 10 մարզի համն ու հոտը և մյուս անգամ Միլանի փոխարեն գնալ Ստեփանավան։ Անցնենք երաժշտական իրադարձություններին։ Ռոքերները միշտ են եղել ուշադրության կենտրոնում, և հայ ռոքերները բացառություն չեն։ Թոնլաբում այս ուրբաթ Ռոզենտալենք նշում են իրենց տասամյակը՝ նոր սինգլների պրեմիալներով և հին ու սիրված երգերի կատարմամբ։ Ոչ պակաս թեժ է անցնելու նաև ռեյվերների ուրբաթը, հատկապես երիտասարդ։ Cyberfolk-ը իր հերթական merge-ն է կազմակերպում։ Նվագելու են սկսնակ արտիստներն իրենց մենթորների հետ։ Մենք էլ Իդրամի հետ միասին առաջարկում ենք ուրբաթ օրը գնալ «Արի ստենդափ» լսելու մեծ թեման, որի շրջանակում կոմիկները և հյուրը Էդուարդ Քալանթարյանը կկիսվեն իրենց հուզող հարցերով, որոնց մեջ գուցե ձեզ հուզող հարցեր ևս լինեն։